Արեն Հովանիսյան Նա եկավ ապրեսնելու և ապրելու համար։ Հումորի մեծ չափաբաժինն ու իր մտքում պտտվող երազանքները վստահություն էին ներշնչում շրջապատին, երբ դեռ Արենը փոքր էր։ Մանկության տարիներին Արենը հետաքրքրված էր շախմատով և ֆուտբոլով։ Ուներ երազանք, որ երբ մեծանա, իր սեփական ձայնագրման ստուդիան է ունենալու։ Իսկ երազանքներից անմասն չէր մնում նաև գեղեցիկ ընտանիք ունենալը։ 2017 թվականին Արենն ընդունվում է Երևանի Մշակույթի Պետական Քոլեջի դերասանական արվեստ բաժինը։ Քոլեջում առանձնանում էր իր ընկերասիրությամբ և մյուսների տխրությունն ու ուրախությունը կիսելու կարողությամբ։ Արենը հանդես եկավ քոլեջում բեմադրված շատ ներկայացումներում և բոլորին հուզեց իր ոգեղեն ու դրամատիկ կերպարով։ 2020 թվականին Արենը մեկնում է ծառայության, տարկետման իրավունքը մերժելով։ 2020 թվականին ծավալված մարտական գործողությունների ընթացքում զոհվում է նաև Արենը։ Արենը լույս է տիեզերքում, հավերժ ճառագայթող լույս, որի վառվռուն շողերը անսահման ուժ են տալիս։